Երևանի Կոմիտասի համապետական կոնսերվատորիայի վոկալ կրթական ֆակուլտետի ակադեմիական երգեցողության համբյուրի պրոֆեսոր Գայանե Գեգամյան։ Աշխատանքներ ընթացան օտար դիմացում, արագացում, Ձեռնային Ժառանգային Հանրապետություն։ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի վոկալ կրթական ֆակուլտետի ակադեմիական երգեցողության թիմի համբյուրի պրոֆեսոր Սուսանա Մարտիրոսյան։ Իսկ ընդդիմադրության ներկայացնում է Արմավիր Վատարությունը և Շիրանի Մարտիրոսյան։ Եվ այսօր այս պահին դարձյալ բեմահարթակում է, դարձյալ սիրտման հանգիստ է, որ ամեն ինչ լինի, ինչպես ասում են, հավուր պատշաճի տեղը բերեն, գնանիք ճան, դու ասեր, շնորհակալություն Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ժողովրդական նվագարանների և երգեցողության ամբիոնի դոցենտ Սամվել Գալստյանի ձեզ։ Երևանի Կոմիտասի անպետական կոնսերվատորիայի վոկալ տեսական ֆակուլտետի դեկան, մշակույթի վաստակավոր գործիչ պրոֆեսոր Դավիթ Ղազարյան։ Սիրով այսօր շատ մեծ տոն է մեր հայ պատանիների երիտասարդների համար։ Զվարթնոց մշակութային հիմնադրամը վերածնունդ է։ Անգնահատելի ոչ կատարեց այս մեկ տարվա ընթացքում։ Եվ այն հանձնախումբը, որը ձեզ ներկայացրեցին, ավելի քան 9 ամիս կարողացան մարզերից, իդեպ մասնակցում էին հանրապետության բոլոր մարզերի պատանիները և երիտասարդները, կարիքային լսեցիք, ինչպիսի 12-ից մինչև 35 տարեկան, նաև Լեռնային Ղարաբաղ։ Մեզ համար շատ ուրախալի էր, որ այս վերջին մեկ շաբաթվա ընթացքում լավագույնները, ընտրված լավագույնները եկել էին Երևան եզրափակիչ փուլին մասնակցելու, և մեր ժյուրին կարծում են, որ շատ խիստ և բարեհամբույր գտնվեց, առանձնացնելով այն լավագույններին, որոնք 180-ից ընտրվեցին այսօրվա մեր գալահամերգի կատարողները։ Այնքան բարով ովքեր այստեղ ինչ են, կարողանաք բարձր պահել հայ ժողովրդի պատիվը ամեն տեղ։ Ի տվեցից համար ամենահանգակելի անդամ Դավիթ Ղազարյան։ Մեզ լավ զգալ
սկային, բարդը սկային, որ մեր երկը մեզ հետ է, նոր սերելի հետ է, հնագույն երկը։ Եվ անշուշտ առաջին հետին որին շնորհակալություն և խոնարհություն։ Գիտեք, լինում են նվիրվածության օրինակներ, իրեն գործի երեք կոչումին նվիրված մարդիկ են լինում։ Եվ ամեն անգամ մենք հանդիպում ենք այս նվիրված խենթի, այս մեկին, որը ուզում է այս բաները անել և իր վերջով կարողանում է։ գիտեք, ամենահասարակ շարժումը ստեղծել մեր իրականության մեջ հեշտ բան չի, պայմանագրություններ կան պիտի հաղթահարվեն, հարաբերություններ կան պիտի չշտվեն, դժվարություններ կան անցնելու դրածությամբ, ամեն մանր բանի համար պետք է ջանք դնես, պետք է վճարես, չեմ ասում միթական, տարբեր տեսակի վճարելը, պետք է վճարես, և ահա այս քանից հետո դիմանալ և ամբերջ բռնված վիճակում գտնվել Սուսանավանդը Սերմի օրինակով, ես դա իրոնպես համարում եմ միենձագույն նվիրվածության հայ երկի կոմիտասի նվիրվածության հայլոն օրինակ։ Եվ ենթադրում եմ, որ ունենալով այս մեկին, ուրեմն պիտի լավը հանդես կան նոր անուններ այս բնագավառում։ Մենք գրեթե երկու տասնամյակ մեր երկի բնագավառը տվել էինք ուրիշ տեսակ երկերի, ուրիշ տեսակ հրաշալի անունների, որոնց մի մասին շատ սիրեցինք, մի մասին եղան զուսպ, և բարգ Աստծո, որ եղավ այս օրը, և կարծեմ, թե մենք ի վերջո լավ ենք պահել այս երկերը, մեր երեխաները, մեր տներում, շրջաններում, լավ ենք պահել, լավ պահպանվել են, երեխաները շատ լավ են ձեզ։ Ես ձեզ սիրելի երեխաներ, անունով ուզեի ամեն մեկից կոչել և ասել, որ ամեն մեկից շատ սիրում եմ, որովհետև դուք տան զավակներ եք, որովհետև ձեր
կողմից, մեր բոլորի կողմից, մեր 3000 այլ մասնակիցների կողմից, որ սկսեցին աշխատել, բայց ափսոսում եմ, որ չկարողացան շարունակել, մեր 153 մասնակիցների կողմից, մեր իմ կողմից, ամզան իմ կողմից, խնդրում եմ, շնորհակալություն եմ. Apuntando contigo, ora, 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 ora,
Thank you.
Սուրբ Սուրբ կատարում է Նաիրա Գևորգյանը։ Thank you.
Զեփյուրին դատարում է Անուշ Խաչատրյանը։ Ամեն քարից ջուր գալիս աչքերին։